Հարգելի Վարդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Բոլորի շնորհավորում եմ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի այս լուսավոր տոնի արթի վրա շափար հառության արթիվ սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, թող Տերը բոլորիս այս հառության ուրախությունով լսնի։ Մի քիչ ցուրտ է, այստեղ տաք է, մեր մոտ Մարաշում լավ ցուրտ էր, այստեղ էլ ցուրտ է, օրերը ցուրտ են։ Սասուն եղբայրներ զանգեց մի տակից, Զատիկներ շնորհավորում, ասի ձեր մոտ ինչ ասես բուք ու բորանը։ Վերջը, այդպես զրուցեցինք և հասկացանք, որ առաքյալների սրտերում էլ էր բուք ու բորան այդ օրերին, մինչև որ Քրիստոսը հարություն առավ և այս հարության ջերմությունը լցվեց, ուրեմն նրանց սրտերի մեջ և նրանց միջոցով տարածվեց այս խոսքը, այս պատգամը, այս պատմությունը։ Կարդանք այսօրվա եկեղեցու առաջարկված նյութերը և խոսենք Քրիստոսի հարության հետ կապված։ Մարկոսի ավետարանի 16-րդ գլխից է կարդում առաջին հատվածը Սուրբ Եկեղեցին։ Երբ շաբաթն անցավ, Մարիամ Մագդալենացին և Հակոբոսի մայր Մարիամն ու Սալոմեն խնկեր գնեցին, որ գան և նրան օծեն, և շաբաթվա առաջին օրը վաղ առավոտյան արևածագին եկան գերեզման։ Շաբաթվա առաջին օրը, սա այսօր մեր կիրակի օրն է։ Եվ երբ նայեցին, տեսան, որ քարը հեռու էր գլորված, և այնտեղ շատ և այն շատ մեծ էր։ Գերեզմանի ներսը մտնելով մի երիտասարդ տեսան աջ կողմում նստած սպիտակ պատմությանով, և նրանք շատ վախեցան։ Եվ նա ասաց նրանց. «Մի վախեցեք, դուք փնտրում եք Հիսուս Նազովրեցուն, որը խաչվեց. Նա հարություն առավ, նա այստեղ չէ, ահա այն տեղը, որտեղ նրան դրին. Բայց գնացեք նրա աշակերտներին և Պետրոսին ասացեք, որ նա ձեզանից առաջ կգնա Գալիլյա, այնտեղ պիտի տեսնեք նրան, ինչպես նա ձեզ ասել էր»։ Եվ նրանք անմիջապես դուրս եկան և փախան գերեզմանից, որովհետև վախեցած և սարսափած են, և ոչինչ չասացին, որովհետև վախենում էին։ Արդ երբ Հիսուսը հարություն առավ շաբաթվա առաջին օրը վաղ առավոտյան, նախ երևաց Մարիամ Մագդալենացուն, որի ձիոցը դև էր հանել, և նա գնաց և պատմեց նրանց, ովքեր դրա հետ էին, միշտ նրանք սուք էին անում և արտասվում, և նրանք, երբ լսեցին, թե նա կենդանի է ու երևացել է նրան, չհավատացին։ Սրանից հետո նա այլ կերպ երևաց նրանցից երկուսին, որոնք գյուղ էին գնում, նրանք էլ գնացին ու պատմեցին մյուսներին, բայց նրանք էլ չհավատացին։ Վերջում երևաց 11-ին, երբ նրանք սեղան էին նստած, և հանդիմանեց իրենց անհավատության և կարծրասրտության համար, որովհետև չէին հավատացել նրանց, որ իրեն տեսել էին հարության առնելուց հետո։ Եվ ասաց նրանց. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ և ավետարանը քարոզեցեք բոլոր մարդկանց. ով հավատա ու մկրտվի, պիտի փրկվի, իսկ ով չհավատա, պիտի դատապարտվի»։ Այս հատվածից, որ կարդացինք, մեկ բան, երկու բան առանձնացնենք։ Հրեշտակի խոսքը այդ կանանց, որոնք գնացել էին Քրիստոսի մարմինը օծելու։ Եվ նա ասաց նրանց. «Մի վախեցեք, դուք փնտրում եք Հիսուս Նազովրեցուն, որը խաչվեց. Նա հարություն առավ, նա այստեղ չէ»։ Փնտրում եք Հիսուս Նազովրեցուն, որը խաչվեց, նա հարություն առավ։ Շատ կարևոր է հարությունից առաջ այս խաչված խաչվել բառը, խաչելությունը հիշատակենք։ Այս ավակ շաբաթն էր, որ սկսվում էր երկու շաբթի օրվանից, ավակ երկու շաբթի օրվանից հիշում էր Ադամին Եվային եդեմական պարտեզը։ Շատ կապված էր այս ամեն ինչը, որովհետև Քրիստոսի հարությունը ամբողջ մարդկության համար էր, որովհետև ամբողջ մարդկությունը մեկ և ամենակարևոր խնդիրն ուներ, որ ոչ մի ձև չէր լուծվում, ոչ մի կերպ, սա մահվան հարցն էր։ Ցանկացած մարդ ինչ տարիքեր լիներ, ինչ ազգիցեր լիներ, ինչ ունեցվածքեր ունենար, ինչ կյանքով էր ապրած ուներ, վերջում պիտի մահանար։ Բոլոր մարդիկ, որ ծնվում են, մի օր պետք է մեռնեն։ Եվ այս մահվան, այսպես ասած, հիմքը դրվեց Եդեմի պարտեզում, երբ որ մարդը աննազանդ գտնվեց
սա կոչվում են ադամական մեղք կամ նախածին մեղք, որը բուն մեղքն է, մնացածը մեղքեր են, բայց մեղքը այս բուն մեղքն է, որի պատճառով մարդը զրկվեց կյանքի աղբյուրից, Աստծուց և մահը ժառանգեց։ Եվ նրա միջոցով ադամից հետո նրա բոլոր սերունդները ժառանգում են այս մահը և բոլորս մահանում ենք։ Եվ մարդկությունը շատ էր տառապում այս հարցով, որովհետև մարդիկ գիտեին, ինչ են որ անեն, ինչ են որ չանեն, ամեն բան դառնում է անիմաստ, ամեն բան դառնում է անիմաստ, որովհետև մի օր պետք է մեռնես և քո արածներն էլ անցնեն, քո անունն էլ անցնեն և այլն և այլն։ Եվ մարդիկ ճանապարհներ էին փնտրում, այս հարցը լուծելու։ Որոշ ազգեր, որոշ ժողովուրդներ հասկանում էին նաև երկրորդ մեծ պրոբլեմը, որը ավելի քիչ պրոբլեմ էր իհարկե, բայց չէին կարողանում այս երկու պրոբլեմը կապել իրար հետ։ Մարդիկ հասկանում էին նաև, որ մեղավոր են, տեսնում էին իրենց կյանքից, որ մեղավոր են, մեղք են գործում, չեն ուզում մեղք գործեն, բայց գործում են, տեսնում էին, ոչ որ մեղքի հարց կա իրենց մեջ։ Եվ այս հարցը ինչ-որ կերպով լուծեց մարդկությունը, զոհեր անելով, անասուններ զոհելով, կախարդություններ անելով, տարբեր բաներ, տարբեր այսպես մեղքի հարց էին լուծում, հա, որպեսզի այս մեղավոր վիճակից ազատագրվեն, բայց նույնիսկ մարդկանց էին զոհում, մի խոսքով, ինչ ասես անում էին և հասկանում էին, որ ինչ-որ ձևի պետք է այս մեղքի հարցը լուծեն, բայց մեղքի հարցը նույնիսկ եթե լուծում էին, չնայած չէր լուծվում, բայց եթե նույնիսկ լուծում էին, մահվան հարցը մնում էր անլուծելի, մահվան հարցը չէր լուծում, ամբողջ մարդկությունը, ինչ կրոնի, ինչ ռասայի, ինչ գույնի մաշկ ունենա, ինչի որ պատկանի, այս մահվան հարցը անլուծելի է, մինչև Քրիստոսի հարությունը։ Բայց Քրիստոսի հարությունը մեկ ուրիշ բան էլ կար, ասեց ինչի հրեշտակը ասեց խաչվեց, Հիսուսը խաչվեց, ահա այդ Հիսուսը հարություն առավ, որովհետև այս երկու խնդիրը, որ մնացած բոլոր կրոնները չեն կարողանում կապել իրար, որ մեղքի պատճառով է մահը, մեկ կրոն կար, մեկ ճշմարիտ կրոն կար, որը Աստվածաշնչի վրա էր հիմնվում, Մովսեսի գրքերի վրա, այդ կրոնի մեջ հասկանում էին, որ մեղքից է մահը, մեղքի պատճառով է մահը, ադամի պատճառով է մահը, և այս մարդիկ էլ մեղքի հարցը լուծում էին զոհաբերություններով, տարբեր տեսակի ծիսական արարողություններով, մեղքի հարցը կարծես թե լուծվում էր, կարծես թե չակերտավոր լուծվում էր, բայց մահվան հարցը մնում էր անլուծելի, Եվ այսպես տեսնում ենք մարդկությունը, եթե երկու մասի բաժանենք այսպես պայմանականորեն, ճշմարիտ կրոնը ունեցող հրեաները և հեթանոսները, որոնք ինչ տեսակի կրոն ասես ունեին, բայց ուրեմն ճշմարտությունը շատ վատ գիտեին կամ չգիտեին, այս մահվան հարցը երկուսում են ուրեմն խնդիր էր, լուրջ խնդիր էր, և այս հարցը չի լուծվում ոչ մի ձևի կրոնական արարողություններով, գաղափարներով, մտածմունքներով, ծիսական արարողություններով չի լուծվում։ Ինչ ասում քրիստոնեությունը այս հարցի շուրջ, շատ բազմ մի բան, ասում Քրիստոս հայրյավ իմ մեռելոց, մենք դեպք ենք պատմում, դեպք, որ կատարվել է արդեն, այս մահվան հարցը Քրիստոսը լուծել է, և մեր քրիստոնեությունը տալիս է ամենամեծ հարցի լուծմանը մարդկության համար, թե անատ մարդու, թե ուրեմն ամբողջ մարդկության համար, որովհետև իրոք այս բանը, որ մենք խոսում ենք, գաղափարախոսություն չի, այս բանը, որ մենք խոսում ենք, լավ իդեա չի, այս բանը, որ մենք խոսում ենք, հեքիաթ չի, սա պատմական դեպք է, Քրիստոսը հարություն առել մեռելներից, լիքը վկաներ են տեսել, մենք էլ այսօր դրա վկան ենք, որ Քրիստոսը հարություն առել մեռելներից։ Ու սա շատ կարևոր մի հատ բան է, որ ուզում եմ մեր ուրեմն մտքի մեջ ֆիքսենք, որովհետև մարդիկ փիլիսոփայություններ հորինեցին, ասեցի կրոններ հորինեցին, նույնիսկ մարդիկ եղան, որոնք աթեիզմ հորինեցին, որ Աստված չկա, և այլն, և այս աթեիզմի գաղափարն էլ հետաքրքիր, ասում էին, բանը, մենք գիտությունը կզարգացնենք, ես մի քիչ պարզեցնում եմ իհարկե, բայց այսպես գիտությունը կզարգացնենք, մարդկությունը կհասնի այնպիսի մի վիճակի, որ կլուծի մահվան հարցը, մարդիկ էլ չեն մեռնի, դեղերի միջոցով, այսպես գիտության զարգացվածության միջոցով մարդիկ չեն մեռնի, բայց ներողություն, ես այսպեսի մի բան ասեմ, եթե իմ երեխան այսօր մեռել է, իմ շատ պետն է մի միլիոն տարի հետո մարդիկ ինչ-որ դեղեր կհորինեն, որ այդ մի միլիոն տարի հետո այդ մարդը կապրի, այսինքն իմ երեխան, որ մեռել է, ես այդ հարցը չեմ լուծում, չէ, միլիոն տարի հետո ինչ կլինի, չգիտեմ, երկրորդն էլ տեսնում եմ, որ մարդկությունը քանի զարգանում է,
ավելի շատ իր ինքնաոչնչացման բան էր հորինում։ Եթե նույնիսկ մահվան հարցը լուծի, մի օր մեկը ատոմային բոմբը կգցի եւ այդ հարցերը կփակվեն, էլի։ Այսինքն դեղերն էլ չի փրկի։ Տեսնում ենք, որ այս մեղքի հարցը աթեիզմը հաշվի չի առնում, որ մարդիկ, այո, կարող է գիտությունը զարգանա, բայց այդ գիտությունը, որ զարգանում է, մարդիկ ուր են զարգացնում։ Ինքնաոչնչացման բաներով են զարգացնում։ Այսինքն այս հարցը միակ լուծումը սա է՝ Քրիստոս արյավ իմեռելուց։ Քրիստոսը արություն առավ եւ մահվան հարցը լուծեց։ Եվ հիշեք, որ Մարիամ Մագդաղենացին Հիսուսին կարծում է, թե Հիսուսը պարտիսպանն էր, հիշում եք, մտածում է այդ բանն էր, պարտեզի պահակն էր, հա, ասում է, Տեր, դու ես տարել, ուր ես դրել իմ տիրոջը։ Սա շատ նուրբ երանգ ունի, որովհետև իրոք, ոնց որ այդ պարտեզում, եդեմական պարտեզում այս մեղքը գործվեց, այս պարտեզ և մահը շարանգեց, մարդկությունը մեկ ուրիշ պարտեզում այս մեղքի հարցը լուծվեց Քրիստոսի խաչելությամբ և հարությամբ, և մահվան հարցը լուծվեց, և իրոք Քրիստոսը պարտիսպանն էր այս նոր պարտեզի։ Ադամը շատ վատ պարտիսպան դուրս եկավ, չկարողացավ իր պարտեզը պահի, բայց Քրիստոսը իրոք լավ պարտիսպան է եւ մեզ առաջարկում է, որպեսզի մտնենք երկնային այդ պարտեզները, երկնային Եդեմը եւ վայելենք հավիտենական կյանքը։ Ուրեմն այսօր մենք որպես քրիստոնյաներ գիտենք, որ եթե մեռնենք, պիտի ապրենք, եթե հավատում ենք Քրիստոսին, թեկուզ մեռնենք էլ, պիտի ապրենք, մահվան հարցը լուծվել է, և ոչ միայն լուծվել է, այլև ճշմարիտ քրիստոնյաները երազում են իշխանավորա շուտ մեռնեն, որպեսզի հավիտենական կյանքը ժառանգեն։ Եվ մենք գիտենք, որ արդեն այս կյանքում մեր մահվան հարցը, մեր հարազատների մահվան հարցը լուծված է, և այս մեծ հույսը, այս մեծ ուրախությունը, որ Քրիստոսի հարությունը այս պատմական դեպքը տալիս ամեն սայա, որ իմ երեխան մեռնի, իմ ծնողը մեռնի, իմ եղբայրը, քույրը մեռնի, ես ինքը մեկան մեռած չի, ինքը Քրիստոսով ննջածա, և մենք հանդիպելու ենք, անիմաստությունը կյանքի վերանում է, այն անիմաստությունը, որ նույնիսկ հրեական կրոնի մեջ Սողոմոն իմաստունը ասում էր ունայնություն ունայնությանց, ինչով որ մարդը զբաղվում է, ունայնություն է ի վերջո, չէ՞, և որովհետև մահ կա, և սրա մասին հոգսանելը, սրա մասին ուրեմն այսպես տարապելը, սա էլ մեկ այլ ունայնություն է, որը դառնում է ունայնություն ունայնությանց։ Ուրեմն սա այսպես պատմական վիճակը, հիմա տեսնենք եկեղեցին ինչ պետք է անի այս թեմայի հետ կապված։ Այստեղ երկրորդ հատվածը, որ ուզում եմ ուշադրություն դարձնենք, սա է, ասաց նրանց, գնացեք ամբողջ աշխարհով մեկ և ավետարանը քարոզեցեք բոլոր մարդկանց, ով հավատա ու մկրտվի, պիտի փրկվի, իսկ ով որ չհավատա, պիտի դատապարտվի, ով հավատա և մկրտվի, ինչին պիտի հավատային, պիտի հավատային Քրիստոսի ուրեմն արած գործին, որ նա մեղքի հարցը լուծեց, ամենամեծ պրոբլեմներից մեկի և գլխավոր պրոբլեմի հարցը լուծեց, մահվան հարցը լուծեց, ով որ հավատար Քրիստոսի զոհաբերությանը այս մեղքի և մահվան հարցը լուծելուն, պիտի մկրտվեր, մկրտությունը հենց դա է, մարդը մեռնում է Քրիստոսի հետ, չէ, հարություն առնում Քրիստոսի հետ, այսինքն մահվան հարցը մահվան հարցով արծում, սա քիչ ավելի այսպես ծավալուն թեմա է, մենք ուրիշով կխոսենք այս մահով մահը հաղթելու հետ կապված, բայց Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղված թղթում, առաջի Կորինթացիներին ուղված, ուրեմն առաջի թղթում 15-րդ գլխում 17-15 համարների մեջ ասում է. Եթե Քրիստոսը հարություն չի արվել, ուրեմն մեր քարոշչությունը ունայն է և ձեր հավատը զուր, և մենք էլ դառնում ենք Աստծո սուտ վկաները, քանի որ Աստծո մասին վկայություն տվեցինք, թե Քրիստոսին նա հարություն տվեց։ Ինչ ասում ասի Պողոս առաքյալը, ասում է, եթե մենք հավատ ունենք, ինչ հավատ ուզում ես ունեցի, բայց դու չես հավատում, որ Քրիստոսը հարությունը առել մեր եղն, իսկ քո հավատը փուչ է, ունայն է, դատարկ բան է, ինչ ուզում ես հավատա, եթե Քրիստոսը հարություն չի առել, մահվան հարցը չի լուծվել, քո հավատը ունայն է։
Ես վերջերս Եսու կինս հերուստացույցով մի հատ հաղորդում էինք նայում բուդդիզմի մասին, բուդդայի մասին, ինչ որ այդ Լաոսի բանի այդ մասի ժողովներ, եկել էին աղոթք էին անում, այդ տաճարներն էին ցույց տալիս, շատ գեղեցիկ տաճարներ, աղոթք էին անում, բան, ասում նարա, բայց բուդդային աղոթք անելը անիմաստություն է, որտեղ բուդդան ինքը կարծես արգելեց բուդդիզմը, այնպեսի բուդդիզմը այսպես քողարկված բան է, էլի աթեիզմը, դու քեզ ինքնակատարելագործելով հասնում ես մի վիճակի, որ դու վերանում ես, այսինքն եթե բուդդան հասել այդ վիճակին, որ վերացել է, վերացածին ինչ են աղոթքանում, բայց մարդու սրտի մեջ բան կա, չէ, մենք ինքը աղոթքան են, մարդը կորոնական է, չէ, Աստված մարդուն այդպես է ստեղծել, մեր մեջ հոգի կա, եւ այդ հոգին ծգտում է սրան, ինչ էր ասում բուդդան, գիտեք, որոշ կրոններ կային, մանավանդ այդ հնդկականները, արևելյան կրոնները, ասում, մահվան հարցը ո՞նց էին լուծում, ասում էին մարդը ծնվում է, անընդհատ ծնվում է, մեռնում է, ծնվում է որպես կորց, մեռնում է, ծնվում է որպես խոս, մեռնում է, ծնվում է որպես ճիճու եւ այլն, այսինքն ըստ հողապրած կյանքի, եւ սա կարծես թե լուծում էր այս մահվան հարցը, բայց գիտեք ինչ էր, բուդդան ինչ էր առաջարկում, հիմա կասեք բուդդիզմը կարծում, ուղղակի ուզում հասկանաք, էլի բանը, բայց այս ամեն ինչը տառապանք էր համարվում, այս վերածնունդը, մեզ չեն ասում սա, մեզ ասում են, հիմա որ խոսում են այդ վերածնունդը, այդ արևելյան կրոններում, այս մարդիկ հասկանում էին, որ սա տառապանք է, կրկին ծնվել, ապրել, մեռնել, կրկին ծնվել, ապրել, մեռնել, այսինքն սա դառնում էր մի հատ հավիտենական, ռուսները ասում են պարոչնի կրուկ, չգիտեմ հայերեն ոնց ասեմ, այսպեսի մի վատ, այսպես շատ վատ մի հատ բան, ցիկլ, անընդհատ կրկնվում է, եւ Բուդդան ինչ էր ուզում, Բուդդան ասում էր, երբ որ վերանամ, այդ նիրվանա կոչվածն է, այս նորից չեմ վերածնվի, կվերանամ, կպրծնեմ այս տառապանքից, այս չարչարանքից, այսինքն բուդդիզմը մահ է, մահի քարոզ է, էլի, բայց մահվան հարցը չեն լուծում, ուղղակի այսպես հիշեցի այդ հաղորդումը, եւ մարդիկ գնում են աղոթք են անում, խեղճերը, մեկին, որը չկա, իրան ըստ իրանց կարողն է, էլի, հա, ում են աղոթք անում, վերջը, բայց մենք գիտենք, ինչ գիտենք, մենք Քրիստոս հարյավի մեռելով, եթե Քրիստոս հարություն չի առել, ասում է Պողոս առաքյալը, ձեր հավատը փուչ է եւ ունայն է, նույնիսկ հրեաների հավատը փուչ է եւ ունայն է, չեք հիշում հրեաները ուր էին հասել իրանց հավատով, իրանց կրոնական ծեսերով, ասում նրան մոտեցան սադուկեցիները, ովքեր էին սադուկեցիները, բանը, քահանաները, իրանց բանը, կրոնական ղեկավարները, բան, որոնք ասում են հոգի չկա, հարություն չկա, հրեշտակ չկա, չէ, դառել են այդ անիմաստ կրոն, հրեական կրոնը, եթե Քրիստոսը հարություն չի առել, հրեական կրոնն էլ է, մենակ փարիսեցիներն էին հավատում այս բոլորին, սրանք էլ աղանդ էին, էլի, այսինքն բուն հրեական կրոնը չէր հավատում հարությանը, ապրում էին այս երկրի համար, բայց մենք գիտենք, որ դա ինքը անիմաստություն է, որովհետև իշխանել ապրենք, ինչպես էլ ապրենք, պիտի մեռնենք, նորից կարդամ այս հատվածը, եթե մեռնելու հարություն չկա, եւ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն ձեր խարոշչությունը ունայն է եւ ձեր հավատը զուր, նույնիսկ միաստվածական կրոնները, այս մուսուլմանությունը, հրեականությունը եւ այլն, եթե այս հարությունը չկա այդտեղ, Քրիստոսի դառնում է փուչ, դառնում է անիմաստ, եւ կրոնական կյանքը մարդու դառնում է այդ ունայնություններից ինչ որ մեկը, բայց եթե եւ մենք էլ դառնում ենք Աստծո սուտ վկաները, այսինքն եթե մենք վկայում ենք Աստծո մասին, մեր վկայության հիմքը, առանցքը բուն, այսպես մեխը պետք է լինի Քրիստոսի հարությունը, որ Աստծո մասին վկայություն տվինք, թե Քրիստոսին Աստված հարություն տվեց, եւ հիմա կարդանք երկրորդ հատվածը այսօրվա ուրեմն եկեղեցու նյութի, որը գործ կարաքելոցն է, այսպես խոսացինք ընդհանուր, հիմա գործ կարաքելոցում կարդանք, տեսնենք մենք որպես Քրիստոսի հարության հավատացողներ, Քրիստոսի հարության վկաներ ինչ պետք է անենք, դրա համար այսօր եկեղեցին կարդում է գործ կարաքելոցի ուրեմն առաջի գլխից, եւ այն օրերին Պետրոսը ոտքի կանգնեց աշակերտների մեջ, բոլորը միասին 120 հոգեին ու ասաց. Մարդիկ եղբայրներ, պետք էր որ կատարվեր այս գրվածը, որ նախապես Սուրբ Հոգին Դավթի բերանով ասաց Ուդայի մասին, որ Հիսուսին բռնողների առաջնորդ է եղավ, քանի որ նամեր թվում էր, եւ այս ծառայության մեջ ինքն էր մասում էր,
Սա անիրավության վարձով մի ագարակ գնեց ու գլխի վայր ընկնելով մեջտեղից պատրվեց եւ նրա ամբողջ փորոտիքը դուրս թափվեց։ Ու այս բանը Երուսաղեմ ապրողներից բոլորին հայտնի դարձավ, մինչև իսկ իրենց լեզվով այդ ագարակի անունը Ակեղդամա, այսինքն Արյան ագարակ դրվեց։ Որովհետև Սաղմոսած գրքում գրված է, թե նրա տունը թող ավերակ դառնա ու դրա մեջ բնակող չլինի եւ նրա պաշտոնն էլ ուրիշը ստանա։ Ուրեմն հարկ է, որ այս մարդկանցից, որ Տեր Հիսուսի մեր մեջ մտնելու եւ ելնելու ողջ ընթացքում մեզ հետ եղան, սկսած Հովհաննեսի մկրտությունից մինչեւ այն օրը, երբ ամբարձվեց մեզանից, մեկը պետք է ընտրվի մեզ հետ վկա լինելու նրա հարությանը։ Վկա լինելու նրա հարությանը, այսինքն սա էլ եկեղեցու բուն գործառույթներ, վկա լինելու նրա հարությանը, այսինքն այսպես ասած ամբողջ մարդկության համար էր հարություն առել Քրիստոսը, ով որ հավատար եւ փրկվեր, ուրեմն ով որ հավատար եւ մկրտվեր, պիտի փրկվեր, մեղքի եւ մահվան հարցը լուծվեր։ Երկրորդ, մեր համար որպես արդեն հավատացած, արդեն մկրտված Քրիստոսի, ուրեմն հարության հավատացած, գործը ինչ պիտի լինի։ Մենք պետք է վկա լինենք նրա հարությանը։ Այսինքն, ինչպես պետք է վկա լինենք։ Մենք պետք է նախ հավատանք, չէ՞, եւ քարոզենք։ Բայց ինչպես պետք է քարոզենք։ Ինչպես էին քարոզում առաքյալները։ Նախ իրանց կյանքով, չէ՞։ Եթե մարդը վկա է, որ Քրիստոսը հարություն առել, հավատում է, որ Քրիստոսը հարություն առել, առաջի հերթին կդնի այս գլխավոր նպատակը, քանի որ գլխավոր նպատակը, ուրեմն մահվանից եւ մեղքերից ազատվելը եւ մահվանից ուրեմն փրկվելն էր, հավիտենական կյանք ստանալն էր։ Այսպես էին ապրում արդյոք առաքյալները։ Այո, իհարկե։ Նրանք այդպես էին ապրում եւ վկայում էին, եւ մարդիկ տեսնելով, որ այս մարդիկ աշխարհի ամեն ինչը երկրորդական, երրորդական, չորրորդական էր իրանց համար, իրանք էլ էին լծվում այս գործին։ Նոր հավատացողները 5000 հոգի, 3000 հոգի, 100000-ներով մարդիկ ավելանում էին եկեղեցուն, եւ ինչ էին անում, իրանց ունեցվածքը, իրանց կյանքը, իրանց պաշտոնը, իրանց դիրքը, իրանց ամեն ինչը երկրորդական, երրորդական, չորրորդական էին համարում, որպեսզի վկա լինեն Քրիստոսի հարությանը։ Ճնշում էին այս մարդկանց, օտորում էին, սպանում էին, բայց իրենք վկա էին լինում Քրիստոսի հարությանը։ Եվ այսպեսի մարդկանց հսկայական բանակ առաջացավ, նույնիսկ հատուկ անուն ունեցան՝ Մարտիրոս։ Մարտիրոս գիտեք ինչա նշանակում։ Վկա։ Մարտիրոս բառը նշանակում է վկա։ Իրանք մինչև վերջ վկայում էին իրենց կյանքը եւ իրենց Քրիստոսի հարությունը, եւ նույնիսկ մահվան գնով, նույնիսկ իրենց մահվան գնով, իրենց ունեցվածքը կորցնելու գնով, չարչարանքների, տարապանքների գնով, այսպես մարտիրոսներ, եւ եկեղեցին պետքա մարտիրոսներ ծնի։ Վկաներ, այսինքն։ Վկաներ, որ մենք պատրաստ ենք ամեն ինչի, բայց մենք վկայում ենք, որ Քրիստոսը հարություն առել։ Եվ մեր այս կյանքը կփոխի մեր մեջ եւ մեր, ուրեմն, մեզնից դուրս ամեն ինչ, սիրելիներ։ Այսօր առաքյալները իրենց վկայությունը տվե գնացել են երկինք։ Այսօր սրբերը, եկեղեցու հայրերը, այս մեր եղբայրները, մեր քույրերը իրենց վկայությունը տվե տեղափոխվել են երկիր։ Այսօր մենք ենք ապրում, այսօր մենք ենք լինելու այդ Քրիստոսի հրաշափառ հարության վկաները։ Եվ նույն Սուրբ Հոգին, որ գործում էր իրանց մեջ, պատրաստ է մեր մեջ գործի։ Միայն թե մենք մեր դաշտը ազատենք, մեր սիրտը ազատենք, մեր հոգին ազատենք, որպեսզի Սուրբ Հոգին գործի մեր մեջ։ Ուղղակի մենք այնքան բաներով ենք լցրել մեր սիրտը, մեր հոգին, այնքան տարբեր տեսակի, ուրեմն, բաներով ենք լցրել, որ Սուրբ Հոգին մի կողմ ենք դրել, մի կողմ ենք մղել, տխմեցրել ենք Սուրբ Հոգուն, եւ Սուրբ Հոգին չի կարողանում մեր մեջ գործել, չի կարողանում մեզ ազատագրել, չի կարողանում մեզ սուրբ դարձնել, որտեղ մենք չենք ուզում սուրբ լինենք։ Մենք ուրիշ բան ենք ուզում լինենք, եւ դրա համար էլ մենք չենք կարողանում վկա լինել։ Եթե ինչ որ բանի վկա են լինում ենք, կատարվում է Քրիստոսի այն ծանր խոսքը, որ ասում է՝ ձեր պատճառով Աստծո անունն է հայոյվում։ Մենք որ վկա ենք լինում, Աստծո անունն է հայոյվում։ Փոխանակ մարդիկ դարձի դեր։ Մենք պետք է բժշկվենք։ Մեր մեջից պետք է այս ծանր բանը դուրս գա։ Ո՞վ էր անցած կիրակի եկեք քարոզի։ Համլետ եք որ քարոզը ո՞վ է լսել, խնդրեմ ձեր բարձրացրեք։ Բարձր բարձրացրեք։ Ահագին մարդ համարյա բոլորը։ Ինչ էր ասում Համլետ եղբայր, ասում էր ներեք, չէ՞։ Ո՞վ է ները մինչև այսօր։ Հիմա էլ ձեր բարձրացրեք։ Ո՞վ որ խնդիր ունի, ահագին մարդ, Աստված օրհնի բոլորին, ո՞վ որ ձեր բարձրացրեց, Աստված օրհնի։
Այո։ Մենք լսում ենք քարոզները, գնում ենք տուն, պետքա կիրառենք։ Եթե մենք չենք կարողանում ներել մեր եղբորը, մեր քրոջը, ի՞նչ պիտի մենք քարոզենք, ինչի վկա պիտի լինենք մենք։ Սա է, որ եթե մենք Աստծո խոսքը, Աստծո պատվիրանը չենք կարողանում պահել, մարդիկ ավետարանը չենք կարդացել, մենք կարդացել ենք, բայց մարդիկ մեզնից լավ գիտեն, որ մենք Աստծո պատվիրանը պահենք, չէ՞։ Հենց իմանում են քրիստոնյա ես, ասում են ես բախես ենց բանանում, բախես են բանասեն, որից գիտեն ես մարդիկ, գիտեն էլի, լավ էլ գիտեն, մենք էլ գիտեինք, չէ՞, որ դարձ էինք գալիս, ինչ պլանենք, ինչ պիճանենք, մենք էլ գիտեինք, այո, որոշ բաներ սխալ գիտեինք, բայց ճշտվեց, բայց հիմնական բաները գիտեինք, որ սուրբ կյանք պիտի ապրի քրիստոնյան, սա է վկայությունը, որտեղ մենք հավատում ենք քրիստոսին, մենք ես կյանքին չենք հավատում, մենք մեր ուժերին չենք հավատում, մենք մեր փողերին, կապերին, մեր շուստրությանը չենք հավատում, մենք հավատում ենք Քրիստոսին, որը հարություն առնելու։ Սա է մեր վկայությունը լինելու։ Ովքեր որ չկարողացան ձեռք բարձրացնել, որտեվ չէին ներել մարդկանց և չէին գնացել, չէին հաշտվել իրենց ճշնամու հետ, Հիսուսը ասում է, իրանց ասում, Հիսուսը ասում է, որ եթե դու քո եղբորը հետ խնդիր ունես, եղբայրդ քո դեմ խնդիր ունի, հարց ունի, մի գնա զոհասեղանին թող բանալ, հիմա դու գնում ես հաղորդության, հինգշաբթի օրը գնացինք հաղորդության, կիրակի օրը, շաբաթ օրը հաղորդության, ի՞նչ ա լինում այդ հաղորդությունում ես, ոչ մի բան։ Մենք եթե Քրիստոսի խոսքը չենք կատարել, չենք գնացել, մեր հարցերը չենք լուծել, ինչի՞ մասին ա խոսքը, ինչքան ուզում ես հաղորդություն վերցրու, քեզ ոչ մի օգուտ չկա, այսինքն ի՞նչ եմ ասում, օգուտ չկա, ընդհակառակը վնաս ա, վնաս ա, եթե դու այդպես ես մոտենում, դա քեզ դատապարտություն ա դառնում, մենք մեր այս հարցերը պետք ա լուծենք, այդ ի՞նչ խնդիր ա, որ չես կարողանում սրտում մտնել։ Դու տենց հարազատ ընկերներ, եղբայրներ, բարեկամներ ունեիր, որոնք քեզ դավաճանել են, հա, Քրիստոսին են դավաճանել, իր ամենը հարազատ ընկերը, առաքյալը, ինչ-որ բան ես արել, ուրիշների մեղքերի պատճառով եկել թքել են քո երեսին, քեզ ընծեց է, հարվածել են քեզ, խաչել են, շեպշակ են դրել գլխիդ, այդ ինչ են արել, որ չես կարողանում ներել, թքել են երեսին, հա, այն մարդկանց, որոնց միայն լավություն ես արել, ուզեցել են քեզ սպանեն, հորացել են, որ քեզ խաչեն, այդ ինչ են արել քեզ, որ դու չես կարողանում, այ ո՞նց էր, որ Հիսուսը խաչի վրա ասեց ների սրանց, այդ ամեն ինչ իրան արել է, ինչ է, մենք էլ կարող ենք ներել, մենք էլ կարող ենք ներել, և եթե մենք չներենք, Աստված էլ մեզ չի ներելու, և հիշում եք այդ առակը, շատ մի քանի կոպեկը և մի քանի 100,000 այսպես դոլարը, այսպես ասած, այս երկու մեղքերն է համեմատում, այսինքն ինչ որ Աստված տեսնում է մեր վրա, որ մենք ենք իրան պարտք, և ինչ որ մեր եղբայրը կանքույնն է մեզի պարտք, և Աստված այդ 100,000-ավոր այսպես դոլարները ներեց, միլիոնները ներեց Քրիստոսին զոհաբերելով, բայց մենք ինչի՞ չենք կարողանում մի քանի կոպեկ ներել մեր եղբորի և քրոջը։ Սա լուրջ հարց է, որ մենք պետք է այս հարցը լուծենք, հենց որ լուծեցինք այս հարցը, մենք կդառնանք Քրիստոսի վկաները։ Մեզ պետք չի շատ մեծ ճառեր ասել, մարդիկ կտեսնեն, որ մենք սիրում ենք իրար, մարդիկ կտեսնեն, որ մենք իրար հետ այսպես եղբայր քույր ենք ապրում, ոնց որ առաքյալները հետ առաջի դարում էլի, ու այսպես բանը Քրիստոսը Սուրբ Հոգին օրեոր եկեղեցում կավելացնի մարդկանց։ Մի հատված կարդամ Եսայի մարգարեությունից և վերջացնենք։ Եսայի մարգարեության 11-րդ գլուխն, և Եսայի բնից մի գավազան պիտի դուրս գա, և մի ճյուղ պիտի ընձյուղվի նրա արմատներից, և տիրոջ հոգին նրա վրա պիտի հանգչի, իմաստության և հասկացողության հոգին, խորհրդի և զորության հոգին, գիտության և տիրոջ երկյուղի հոգին, նրա հաճույքը տիրոջ երկյուղն է, և նա ըստ իր աչքի տեսածի չի դատելու, ոչ էլ ըստ իր ականջի լսածի հանդիմանելու, այլ արդարությամբ պիտի դատի աղքատներին, և երկրի հեզերի համար ողությամբ պիտի հանդիմանի, և իր բերանի գավազանով երկրին պիտի հարվածի, և իր շուրթերի շնչով ոչնչացնի ամբարշտին, արդարությունը նրա մեջքի գոտին է լինելու, և հավատարմությունը նրա երանքի գոտին, և գայլը բնակվելու է գառան հետ, և ընձայռուծը ուլի հետ է պարկելու, և հորթուկն ու կորյունը և պարարտ զվարակը միասին պիտի լինեն, և մի փոքրիկ երեխա առաջնորդելու է նրանց, և կովն ու արջը արածելու են, նրանց ձագերը միասին պիտի մակաղեն, և աղյուծը ինչպես եզը հարդ է ուտելու, և կաթնակեր մանուկը իժի անցքի վրա է խաղալու, և կաթից կտրված մանուկը ձեռքը քարբի բույնի վրա է դնելու,
Նրանք չեն վնասելու ու չեն կործանելու իմ ամբողջ Սուրբ Լեռան վրա, քանզի ամբողջ երկիրը լցվելու է Տիրոջ գիտությամբ, ինչպես ջրերը ծածկում են ծովը։ Ինչի մասին է Մարգարյանում Եսայի Մարգարեն։ Առաջի հերթին Մարգարյանումը իհարկե, ասպես համեմատելով հրեաներին եւ մնացած ազգերին, առաջի հերթին ասպես Մարգարյանումը ասպեսի մի վիճակ, որ հրեաները, եթե ասպես ընդունենք, որ ոչխարները հրեաներն էին կամ հորդուկները, կովերը, մնացած ազգերը, արջերը, վագրերը, գայլերը, աղվեսները եւ ժամանակ ա գալու, որ միշտ ուտում էին այս ազգին, Աստծո ազգին, ժամանակ ա գալու, որ խաղաղություն լինի եւ ուրեմն այս բանը չլինի։ Եթե չեք վստահում ինձ, բացեք, կարդացեք Դանիելի Մարգարեությունը, տեսեք, որ ազգերին արջավ նկարագրում, ընձառուցա նկարագրում եւ այլն, հա, այսպես, բացեք, կարդացեք Հովհանեսի Հայտնությունը եւ այսպես բաներ։ Բայց սա իհարկե առաջի մակարդակի մեկնությունն է։ Երկրորդ մակարդակի մեկնությունը սա է, որ սա խոսում է հազարամյայի մասին, ինչ խոսք Քրիստոսի այդ թագավորության ժամանակ, երկրի վրա հազարամյա այդ թագավորության ժամանակ, այսպես պետք է լինի, մահը պետք է, ուրեմն, մահվան հարցը լուծված լինի, երեխան պետք է ոցի բունի վրա խաղաց, չի վնասվելու եւ այլն եւ այլն, սա ուրեմն հազարամյա թագավորությունն է։ Բայց այս հազարամյա թագավորությունը կամ Աստծո թագավորությունը սկսվում է մեր մեջից, եկեղեցու մեջից, եւ եկեղեցին պիտի այս թագավորությունը ուրեմն տարածի, իսկ եկեղեցին, որպեսզի տարածի այս թագավորությունը, ինչ պիտի լինի։ Հիմա ովքեր են այս կովերը, էշերը, էշկար, կովերը, աղվեսները, արյուսները, գայլը, սրանք մենք ենք, մենք։ Ես գայլ էի, այսինքն ագահ, հափշտակող։ Աստված ինձ բերում է, որպեսզի բնակվեմ գառների հետ։ Ո՞նց էի բնակվում, եթե իմ գայլային բնույթը չի փոխվում, չէ՞։ Սկսել եմ հոշոտել իմ եղբայր քույրերին, տենց չի։ Տենց է։ Արյուծը, ի՞նչ արյուծը։ Միշտ իշխում բան անում, հզորություն, իշխանություն ա ձգտում, չէ՞։ Եթե ես չեմ կարող խոնարհեցնեմ իմ սիրտը եւ ուզում եմ իշխեմ, ուզում եմ ղեկավար դառնամ անպայման ամեն գնով, բան, ես արյուծի նման կլինեմ եւ չեմ կարող ես։ Կողն ու արջը արածելու են միասին։ Արջն էլ, գիտեք, այսպես ասում են արջի ծառայություն, չէ՞։ Միշտ այսպես վատություն անում մարդկանց, իշխան ուզում ես լավություն արա, մեկ այնքան շնորհակալ է, միշտ մտածում է, որ ինքը ավելիին արժանի, ավելիին արժանի, եւ այսպես վատություն, վատություն լավության դիմաց։ Մի խոսքով, այս բաները Եսայի Մարգարեն, կամ ավելի ճիշտ Սուրբ Հոգին Եսայի Մարգարեի բերանով մեզ ասում է, որ ժողովուրդ ջան, ճիշտ է, ես ձեզ մի տեղ եմ հավաքել, բայց ձեր մեջ աղվեսներ կան, խորամանկ, այսինքն շուստրաված, ձեր մեջ գայլեր կան, արջեր կան, օծու կարիճներ կան, բայց ո՞նց պետք է մենք ապրենք, մեր բնույթը պիտի փոխվի, ասմակով բանը, արջը պիտի խոտ ուտի, չէ, արջը պիտի, այսինքն մեր բնույթը պիտի փոխվի, մեր այն բնույթը, որ մեղքը մեզ դարձրել է, մեկից դարձրել է գայլ, մեկից դարձրել է արջ, մեկից դարձրել է աղվես, մեկից դարձրել է կարիճ, որ կծում ենք իրար, կամ իբր թե բաներ ենք ասում, բայց տակից բան ենք անում եւ թույն ենք տարածում, այս մաղձը, այս դառնությունը, որ լցված է, այս թույնը, որ լցված, պես պետքա դուրս գա, պետքա դուրս գա, այդ ժամանակ մենք կապրենք միասին, կապրենք միասին եւ Աստծո հոգին աշխատի, մենք պետքա մաքրվենք, բանը, Հովհանես Ոսկեբերանը մարդկանց, որ համեմատում էր, այսպես քարոզի մեջ ասում էր, աղվեսի նման խորամանկ եք, գայլի նման ագահ եք, եսի մի բան, մեկ էլ սենց էր անում, բայց ինչի՞ եմ այդ խեղճ անասուններին բան ասում, հլա գայլը այդ մի հատկությունն ունի, աղվեսը այն մի, բա մի մարդու մեջ համ խորամանկություն կա, համ ագահություն կա, համ այսպես ասած կռվիսություն կա, համ օծություն կա, համ կարիճություն, այսինքն մենք ավելի վատն ենք, քան այդ խեղճուկրակ կենթայինները, որոնց այսպես օրինակ ա բերում, որ մեզ վախացնի։ Եթե մենք մաքրվենք մեր մեջից եւ ես գառան, որը իսկական Աստծո գառան, պատկերը մեր մեջ ձևավորվի, մենք այսպես այս գայլերով, այս արջերով, այս բան եւ կարող ենք իրար հետ ապրել, մեր բնույթը փոխվի, մենք դառնանք իսկական քրիստոնյա, մենք դառնանք իսկական հավատացյալ, չուտենք իրար, չկծենք իրար, իրար տակ չփորենք, իրար հետևից չխոսանք, այսպես իրար վատություն չանենք, վատը չցանկանանք, խոնարհվենք Աստծո առաջ եւ Աստված կդարձնի մեզ Քրիստոսի հեզու խոնար վկաները եւ մեր միջոցով ուրեմն այս վկայությունը կտարածվի եւ այս թագավորությունը կտարածվի եւ այս
պատկերը, որ նկարագրում էր Եսայի մարգարեն, իրոք իրականանա եւ ոչ մեկը ոչ մեկին վնաս չընտա։ Խաղաղություն կլինի, սեր կլինի եւ այսպես ամեն ինչը կտարածվի, բայց տարածվելուց առաջ պետք է մեր մեջ մենք այս հարցերը լուծենք։ Ուրեմն մեղքի հարց կա, մահվան հարց կա, փոխհարաբերությունների հարց կա, խնդիրներ կա, այս բոլոր խնդրի պատասխանը այսօր եկեղեցին ասում է մեզ՝ Քրիստոսը հարություն առել մեռելներից, բայց դրանից առաջ խաչվելը եւ մահացելը, այսինքն մեղքերի հարցն է լուծել, հետո հարություն առել, մահվան հարցն է լուծել։ Եվ մեզ բոլորիս ինքը սպասում է գրկաբաց, որպեսզի գնանք, մկրտվենք, ապաշխարենք, դարձի գանք եւ իր այդ նվերը, ծրի, շնորը, արքեւը, հավիտենական կյանքը ստանանք։ Մի դեպք էլ պատմեմ իմ կյանքից եւ ավարտենք։ Կարծեմ թե այս դեպքը պատմել եմ, բայց ոչինչ, մի անգամ էլ պատմեմ։ Շատ տարիներ առաջ, արդեն չեմ հիշում երբ, ես շատ լուրջ խնդիրներ ունեի, շատ լուրջ, անլուծելի խնդիրներ։ Եվ ես զատկական օրերներ եւ ես շատ տրտմած էի, շատ տրտմած։ Բայց սովորության համաձայն, այսպես ասած, որովհետեւ հեչ հավես չունեի եկեղեցի գնալու, բայց սովորության համաձայն գնացի եկեղեցի եւ եկեղեցում տեղ արարողություններ գնում, սուրբ պատարագներ գնում, ես էլ իմ դարդերով, այսպես ասած, տապակվում էի։ Մեկ էլ մի պահ երբ չախումբը երգում է, չէ՞, Քրիստոս հարյավ իմեռուս, ասես երգում են, չէ՞, երեք անգամ, ասես որ երգեցին, միանգամից ոնց որ բանը դեր, ես արտանայի, թարմանայի, չգիտեմ էլ ինչ ասեմ, ներսս հարություն առավ, Աստված ասեց, ինչ ես, Աստված հանդիմանեց ինձ, էլի ասեց, ինչ ես մտածում, Քրիստոսը հարություն առել մեռելներից, վերջ, այդ ինչ պրոբլեմա, որ չի լուծելու, եթե գլխավոր պրոբլեմը լուծվելը, այդ ինչ հարց կա, որ Քրիստոսը չի կարող լուծի քո համար, ես ձեզ խոստովանում եմ, որ չեմ հիշում ինչ էր եղել, այսօր չեմ հիշում, բայց այդ հիշում եմ, յանի ինձ թվում էր այդ ժամանակ, վայ, անլուծելի պրոբլեմա, բան, ինձ մարդիկ սատանան բան ան, չէ՞, գնա կախվի, բան, չես կարող լուծես, այսօր չեմ էլ հիշում այդ պրոբլեմն ինչ էր, բայց ես հիշում եմ, որ հենց երկեցին Քրիստոս հարյավ մեռելուց, այս պրոբլեմը ցնդվեց, ցնդվեց գորավ գնա, Քրիստոս հարություն առել մեռելներից, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ, մեծ ավետի, սիրելի քույր երեխաներ, թող Աստված օրհնի բոլորիս, դառնանք Քրիստոսի քաջ վկաները, հարության քաջ վկաները, ամեն։ Ամեն։